Հանուն հոր եւ որդվո եւ օգուն սրբո ամեն։ Նա ասաց. Մի ազնվական մարդ գնաց հեռու աշխարհ իր թագավորությունը ստանալու եւ վերադառնալու համար։ Եվ կանչելով իր ծառաներին նրանց 10 մնաս տվեց։ Եվ ասաց. Շահարկեցեք դրանք մինչեւ որ գամ։ Բայց նրա համակաղակացիները ատում էին նրան։ Պատգամավորներ ուղարկեցին նրա ետևից եւ ասացին. Մենք չենք կամենում, որ դա մեր վրա թագավորի։ Եվ ազնվականը վերադարձավ իր թագավորությունը ստացած։ Եվ կանչեց այն ծառաներին, որոնց տվել էր դրամը, որպիսի իմանա, թե ով ինչ էր շահել։ Եկավ առաջինը եւ ասաց. Տեր, քո մեկ մնասը 10 մնաս բերեց։ Եվ տերը նրան ասաց. Ազնիվ և բարի ծառա, քանի որ այդ փոքր բանի մեջ հավատարիմ եղար, իշխանություն ունեցիր 10 քաղաքների վրա։ Եկավ երկրորդը եւ ասաց. Քո մեկ մնասը 5 մնաս բերեց։ Տերը նրան ասաց. Դու էլ 5 քաղաքների վրա։ Մյուսն էլ եկավ եւ ասաց. Տեր, ահա քո մնասը, որ թաշկինակի մեջ ծրարած պահում էի, վախենում էի քեզնից, որովհետև խիստ մարդ ես, վերցնում ես, ինչ որ չես դրել, և հնձում ես, ինչ որ չես սերմանել։ Եվ տերը նրան ասաց, հենց քո բերանով քեզ պիտի դատեմ, անհավատարիմ ծառա, գիտեիր, որ ես մի խիստ մարդ եմ, վերցնում եմ, ինչ որ չեմ դրել, և հնձում եմ, ինչ որ չեմ սերմանել, ապա ինչու իմ դրամը լումայապոխներին չտվիր, որպեսզի ես գալով տոկոսներով միասին պահանջեի այն։ Եվ սպասավորներին ասաց. Վերցրեք դրանից մեկ մնասը և տարեք տվեք նրան, ով 10 մնաս ունի։ Եվ ծառաներն ասացին նրան. Տեր, արդեն նա 10 մնաս ունի։ Ասում եմ ձեզ, թե ով որ ունի, նրան պիտի տրվի, իսկ նրանից ով չունի, պիտի վերցվի այն, ինչ որ ունի, բայց իմ այն թշնամիներին, որոնք չեն կամենում, որ ես թագավորեմ նրանց վրա, բերեք այստեղ, ես սպանեք իմ առաջ։ Եվ երբ այս ասաց, առաջ գնաց Երուսաղեմ ելնելու համար։ Այսօր տարվա վերջին կիրակին է և եկեղեցական հայրերը սուրբ հոգու շնորով առաջնորդությամբ, սուրբ հոգուց իրենց տրված իմաստությամբ այնպես են կարգել օրացույցը եկեղեցական, որ ամեն տարի տարեվերջին ընթերցումը ավետարանական այս հատվածն է, 10 մնասների առակը, որ մեր Տեր Հիսուս պատմեց։ Ինչու այս առակը պատմեց և որ պահին պատմեց Հիսուս այս առակը։ Առակից առաջ ասում է, և մինչ նրանք լսում էին, Հիսուս մի առակ էլ ավելացրեց նրա համար, որ ինքը մոտենում էր Երուսաղեմին։ Եվ նրանք կարծում էին, թե Աստծո արքայությունը շուտով հայտնվելու է։ Եվ Հիսուս պատմեց այս առակը։ Մեկնիչներն ասում են, այս առակը Հիսուսն իր մասին պատմեց։ Ազնվականը, որ պիտի գնար հեռու աշխարհ, որ թագավորություն ստանար և վերադառնար, ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հեռու աշխարհ գնալը ասում է իր համբարձումն էր աշխարից, երբ իր հարությունից հետո պատվեր տալուց հետո աշակերտներին համբարձվեց երկինք, հեռու աշխարհ գնաց, չգնաց անդարձ, գնաց որպիսի վերադառնա որպես Տերերի Տեր, թագավորների թագավոր, տիեզերքի
Աստված, սրա համար գնաց, ասում է ազնվական, որովհետև միակ ազնվականը ինքը Աստված է, մի ազնվական մարդ ասում է, որովհետև ինքը մարդացել էր ճշմարտապես, և միակ ազնիվ մարդը, միակ մեղքից զերծ մարդը, մեր Տեր Հիսուս Քրիստոսն էր։ Եվ գնալուց առաջ ինչ արեց, ասում է կանչեց իր ծառաներին և նրանց մնասներ տվեց։ Եվ ինչ ասեց, շահարկեք, մինչև ես վերադառնամ։ Մնասները, եկեղեցական հայրերը, մեկնիչներն ասում են, նախ և առաջ տասնաբանյա պատվիրաններն էր, որ տվեց, հետո սուրբ ավետարանը տվեց, այսինք Աստվածային օրենքներն էր, որ տրվեց մարդկությանը, որպեսզի այդ օրենքները շահարկեին, որպեսզի այդ օրենքները գործադրեին այս աշխարի մեջ, և գործադրելով Աստծո տնտեսության մեջ շահ բերեին, տեմարանները լցնեին իրենց բերած շահով, գնաց, որպիսի վերադառնա իր թագավորությամբ, բայց ասում է, երբ գնաց, քանի որ իր քաղաքացիները իրեն չէին սիրում, մարդ ուղարկեցին, ասեցին, մենք չենք ուզում, որ դա մեր վրա թագավորի, մեկնիչներն էլ ասում է, դա այն է, որ Պիղատոս ասեց, ահա ձեր թագավորը, Հիսուսին երբ պիտի խաչեր, ասեցին, մենք այդպես թագավոր չունենք, մեր թագավորը Կայսրն է, հրաժարվեցին Քրիստոսին թագավոր ունենալուց և գերադասեցին աշխարի Կայսրին, որը ընդամենը 40 տարի հետո ավերեց իրենց քաղաքը և ամբողջ Հրեաստանը սրի մատնեց, Հռոմի Կայսրը 70 թվականին, բայց իրենք ասում են, մենք Քրիստոս թագավոր չենք ճանաչում, մեր թագավորը Կայսրն է. Երբ Պիղատոսը գրեց հրեաների թագավոր, հրեաներն ասեցին, մի գրի հրեաների թագավոր, նա մեր թագավորը չի, ինքն է ասում, որ ես թագավոր եմ, այսինքն չէին ուզում Քրիստոսի թագավորությունը, մերժում էին Քրիստոսի թագավորությունը, և ասեցին, մենք չենք ուզում, որ դա մեր վրա թագավոր լինի, մինչդեռ Աստված տերերի Տեր և թագավորների թագավոր էր նշանակել, երբ Քրիստոս պիտի ծնվեր հրեշտակն ինչ է ասում, ավետիս տալուց, ասում է, նրա թագավորությունը վախճան չի ունենալու, նա պիտի նստի իր հոր Դավթի աթոռին, և նրա թագավորությունը վախճան չի ունենալու, անվախճան հավիտենական թագավորն էր աշխարհեկել, բայց մարդը մերժեց, ինչու մերժեց, որովհետև այդ թագավորը եկել էր որպես փրկիչ, որպես խոնարհ ծառա, որպիսի մարդկությանը փրկի իր մեռած վիճակից, իր մեղավոր վիճակից, մեղքերից հանի և լույսի փրկության պատվի ու փառքի արժանացնի, ասում է ինքը ամենահարուստ Աստված աղկատացավ մարդանալով, որպիսի աղկատացած շնորներից զրկված Ադամին ու Ադամի սերնդին, որը մեղքի պատճառով զրկվեց Աստծո շնորներից, աղկատացավ, նորից հարստացնի, որպիսի մարդու բարձրացնի թագավորի դիրքի, որովհետև ի սկզբանե մարդուն թագավոր կարգեց, հիշում եք, երբ արարում էր, Ադամին ասեց, պիտի իշխես ծովի ձկների, երկնքի թռչունների, երկրի գազանների վրա և ողջ արարչության վրա, ողջ արարչության վրա իշխան և թագավոր էր դրել, բայց մարդը ընկավ այդ վիճակից, կորցրեց իր թագավորությունը, և հիմա թագավորների թագավորը Տերերի Տերը եկել էր, որպիսի մարդուն վերականգնի այդ վիճակի մեջ, և տվեց օրենքներ Աստվածային, պատվիրանները և սուրբ ավետարանը, որպիսի շահարկելով մարդը
հասնի փրկության։ Նաև ասում են հայրերը, որ մնասների տակ հասկանում ենք այն հոգևոր շնորները եւ պարգևները, որ Աստված բաշխեց մարդկանց։ Յուրաքանչյուրին ըստ իր կարողության։ Բայց բոլորին տվեց, ոչ մեկին չմերժեց։ Եվ ասում է, երբ իր թագավորությունը առած վերադարձավ, եւ Սուրբ Ավետարանը մեզ ինչ է սովորեցնում, որ Քրիստոս երկրորդ գալստյան պիտի գա որպես Տերերի Տեր, թագավորների թագավոր եւ աշխարի դատավոր։ Ինչ պիտի անի։ Պիտի նստի իր փառքի գահի վրա եւ բոլոր ազգերին պիտի հավաքի իր առաջ դատելու ողջերին ու մեռածներին։ Ու պիտի ասի, արի տեսնեմ ինչ արեցիր։ Քո քեզ տրված մնասը ինչ ես արել։ Եվ ասում է, մեկը պիտի գա, ասի, քո մեկ մնասը 10-ն պատկել եմ, 10-ն եմ բերել։ Մեկնիչներն ասում են, այս նրանք են, ովքեր հասան ավետարանական կատարյալ կյանքի, ավետարանի սովորած կատարյալ կյանքին, այսինքն օրինակ են բերում, ինչ է դա, սովորեցին սիրել թշնամիներին, օրտնել իրենց անիծողներին, բարի քանել իրենց չարարարներին, այս բարձր ավետարանական երանություններին ասան, սրանք նրանք են, ովքեր տասնապատկեցին տիրոջ մնասները։ Մեկն էլ եկավ, ասեց, քո մեկ մնասը 5-ը բերեց։ Ասում է, սրանք նրանք են, ովքեր չհասան ավետարանի կատարելության, բայց գոնե հասան Աստծո պատվիրանապահության, կարողացան տասնաբանյա պատվիրաններ եւ Աստծո պատվիրանները իրենց կյանքում պահել։ Կատարելության չհասան, բայց գոնե կարողացան օրենքի մեջ մնալով, հա, Աստծո օրենքով ապրել իրենց կյանքը։ Չկարողացան իրենց ունեցվածքը ամբողջությամբ տալ աղքատներին եւ հետեւել Քրիստոսին, ինչպես շատ սուրբեր արեցին, ինչպես Նիկողայոս Քանչելագործը, Անտոն Մեծը եւ ուրիշներ արեցին, բայց գոնե կարողացան իրենց ունեցվածքով բարիք գործել, առաքինի գործեր անել աշխարհի մեջ։ Այսինքն կատարելության ավետարանի չհասան, բայց ապրեցին բարեպաշտության մեջ։ Իսկ մեկ մնասը, որ տարավ ծրարված պահեց եւ հետո վերադարձրեց, ասում են, նրանք են, որոնք ստացան Աստծուց, բայց կյանքում չիրագործեցին։ Տարբեր պատճառներով։ Այս ծառան պատճառաբերում վախը, վախեցա քեզնից, Տեր, որ կարող էի կորցնել, դրա համար չկիրարկեցի, բայց այդ վախը իրեն չփրկեց։ Այսօր շատ ու շատ մեր քրիստոնյաներ եկեղեցու մեջ մարդիկ, որոնք որոշակի քրիստոնյական գիտելիք ունեն, փորձառություն ունեն ապրելու, հավատք ունեն, ծանոթ են ավետարանին, հրաժարվում են Աստծո եկեղեցու մեջ որևէ մի բան ստանձնելուց, մի պատասխանատվություն վերցնելուց, եւ ասում են, վայ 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 վայ, չէ, ես արժանի չեմ։ Այս նման այս մնասը պահողին, Աստված քեզ մնասա տվել, հետո պիտի ասի, երբ շահարկեցիր, ինչ շահարկեցիր, բա տրված էր, որ դու շահարկես, բա դու տրված էր, որ դու դրանով շահ բերեիր, վախեցար, ինչից վախեցար։ Չի ուզում, որ դու տասնապատիկ պտուղ բերես, չի ուզում, որ դու հնգապատիկ պտուղ բերես, ուզում է, որ դու գոնե տոկոսներ բերես, ասում է, տաներ տայր լիմայափոխներին, գոնե կգայ տոկոսով կվերցնեի։ Ինչքան կարող էիր, այդքանով անեիր։ Այս էլ նրանց մասին, ովքեր ինչ որ կերպ պահում են եւ չեն շահարկում։ Ասում է, այս վերաբերվում է նաեւ ծույլ
հոգևորականներին, վարդապետներին, քահանաներին, որոնք տարբեր պատրվակներով ժողովրդին ավետարան չեն քարոզում, ժողովրդին եկեղեցական կարգ ու սարքը չեն սովորեցնում, պատճառ բռնելով, որ ժողովուրդը անհավատ է, ժողովուրդը չի լսում, մեկը ինչ ուզում է սարա, այդ ժողովուրդը փոխվող չի։ Ասմա չէ, մեկնիչը։ Քրիստոս չասեց, այս մի ծառան չի շահարկելու այդ մնասը, շահ չի բերելու, սրան չտամ, այլ տվեց, դրան էլ տվեց։ Ուրեմն պետք է միշտ անել։ Եվ ինչ է ասում։ Ասում է, դատապարտեց այդ ծառային, ով չէր շահարկել։ Ասեց, ձեռքից վերցրեք իր մնասը, տարեք տվեք նրան, ով 10 ունի։ Եվ ինչ է ասում։ Ասում է, նա ով 10-նապատիկ էր շահել, 10 քաղաքների վրա իշխան կարգեց, նա ով հնգապատիկ 5 քաղաքների, նա այլ որ ոչինչ չէր շահել, նրա ձեռքից եղածնել առավ։ Եվ ինչ է ասում, այս մեջ 10-5 քաղաքները շնորներն են, որոնց պիտի արժանանան երկնքի արքայությունում Աստծուն հավատարմորեն ծառայացները, կատալելության հասածները եւ Աստծո մնասները շահարկողները։ Այսօր ժողովուրդ ջան, տարեվերջ է։ Քրիստոսն ասեց, ով որ ունի, նրան պիտի տրվի ու պիտի ավելանա, ով որ չունի, եղածնել պիտի վերցվի իր ձեռքից։ Տարեվերջ ի՞նչ է, ամեն անգամ տարեվերջը ոնց որ թե այս պահը լինի, որ մենք պիտի հաշիվ տանք։ Մի տարի էլ Աստված մեզ նվիրեց, ու այդ տարին էլ նենց արագ անցավ, ոնց որ երեք նոր մտել էինք 2022 թվականը, այսօր արդեն վերջացնում ենք 2022 թվականը։ Այդ մի տարվա մեջ մենք շահարկեցինք Աստծո տված մնասները, մենք Քրիստոսի ավետարանը ապրեցինք, թե չապրեցինք, ծուլացանք, թե շահ բերեցինք, մեր հոգուն և եկեղեցուն։ Հոգիները շահվեցին, թե ավելի կորստյան ճանապարհով գնացին։ Մենք պիտի ինքներս մտածենք, ժողովուրդ ջան, շատ հաճախ մեզ չենք կարողանում կողնորոշվել, չնայած մարդը, եթե ինքնին նկատմամբ անկեղծ լինի, շատ լավ էլ կարող ես կողնորոշվել, որն է ճիշտը, որն է սխալը։ Հասարակ մի հատ ջերմաչափ կա, դնում ես թևի տակ, երևում է, ջերմությունդ բարձր է, թե նորմայի մեջ է։ Այդտենց ջերմաչափ մենք էլ ունենք մեր հոգևոր ջերմությունը ստուգելու համար, գիտեք։ Մի քանի րոպե գլուխը տառնում ես, աշխարից կտրվում ես, նստում ես, ինքը քո մեջ նայում ես։ Կա աշխարում մարդ կամ կան մարդիկ, որոնց դու ատում ես կամ չես սիրում։ Եթե կա, ուրեմն ջերմությունը նորմայից բարձր է։ Եթե չկան այդպիսի մարդիկ, կամ շատ քիչ են, կամ ատելություն չունես, բայց մի քիչ համակրանք ունես, ուրեմն ջերմությունը թե լավ չի, բայց մոտենում է նորմային։ Եթե չկա սրտումդ չարություն, նենգություն, ատելություն, միայն սեր է սրտումդ, ուրեմն ջերմությունը նորմալ է, 36.6 է, հոգևոր ջերմաստիճան է։ Ուրեմն պիտի սենց նայենք, ժողովուրդ ջան։ Գիտեք, ասում է, անպատասխան չենք լինելու։ Մեկա, ազնվական մարդը, մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ գնացել է, վերադառնալու է, ու ասելու է, մեկ եկեք, եկեք տեսնեմ, այն ձեր տրված, ձեզ տրված կյանքը,
50 տարի, 60 տարի, այդ էլ է մնաս։ Այն բոլոր շնորները, որով քեզ օժտել է, այդ էլ է մնաս։ Այն ամեն ինչը, այն ավետարանը, որ քո ձեռքին էր, քո սեղանին էր, ձեր տան դարակում դրված էր, այդ էլ է մնաս։ Ինչ արեցիր, ուր հասցրիր, ինչի հասար, անխուսափելի է։ Եթե ինչ-որ մի մարդ կարող է ինչ-որ մի ճանապարներով այս աշխարհի դատաստաններից ու պատասխանատվություններից խուսափի, Աստծո դատաստանից ոչ մեկս չենք խուսափելու։ Մենք վերանով չենք ասում, բայց երբ որ մենք արհամարում ենք թագավորի օրենքը, թագավորի շնորը, թագավորի տված բարիքները մեզ, մենք վերանով չենք ուզում, որ ինքը մեզ վրա թագավորի։ Այս դատապարտություն անխուսափելի է, ոչ թե թողնենք մյուս տարվանից ամեն ինչ շտկելու ուղերը, այլ այսօր բանից, այս բայից, որտեղ ինչ գիտենք, կարող է մինչև մյուս տարվա գալը թագավոր ավելի շուտ գա, և մեզ ավելի շուտ կանչի պատասխանել։ Ուրեմն մտածենք այս մասին և ճանանք մեզ տրված մնասները, ինչ որ ունենք շահարկենք։ Եթե որը մեկը չգիտի ինչ մնասներ ունենք, թող խնդրի Աստծուն, ասի Տեր Աստծո, դու ինձ ինչ ես տվել, որ կուզես շահարկել, կուզես, որ ես շահարկել, ցույց տուր ինձ, որ ես կարողանա այդ ամեն ինչը ճիշտ շահարկել և քո առջև պատասխանատվության, որը անհետ չլինի։ Աստծո ձեռքը, շնորհակալություն։